Իմ շատ սիրելի մեղրասեր և մեղրակեր հետևորդներ, այսօր մեր մեղվանոցում մի քիչ այլ տրամադրություն է։ Աշխատանքային, բայց նաև սիրառատ։ Ինչպես միշտ սկսում եմ ծխարարը պատրաստելուց։ Մի քանի օրից նոր մաքրացեղ մայրեր ենք ստանալու։ Ու հիմա եկել է պահը բաժանելու ուժեղ ընտանիքները, որ նոր կյանք սկսեն արդեն նոր փեթակներում։ Յուրաքանչյուր նոր փեթակ, որ պատրաստել ենք, մեր աչքում պարզապես փայտե արկղ չէ։ Այն սպասող թափուր մի տուն է, որտեղ շուտով կսկսվի նոր աշխուժություն ու նոր պատմություն։ Դրանք պարզապես նոր թագուհիներ չեն, այլ ամբողջ մի ընտանիքի ապագան։ Մեղվաընտանիք բաժանել նշանակում է վստահել բնությանը, հասկանալ մեղվին, ընդունել նրա օրենքները։ Սա նոր սկիզբ է, ոչ միայն մեղվի, այլ նաև մեր աշխատանքի համար։ Յուրաքանչյուր բաժանված ընտանիք մի նոր պատմություն է։ Սկսվում է փոքրիկ մի խմբով, որ շուտով կդառնա աշխուժ լիարժեք ընտանիք։ Մենք դա անում ենք մեծ սիրով, զգուշությամբ։ Նախորդ տեսահոլովակներից մեկում ցույց ենք տվել, թե ինչ մեթոդով ենք բաժանում։ Ովքեր բաց են թողել, կարող եք դիտել։ Մեղվանոցում ամեն բան ունի իր ժամանակը՝ սպասելու, սկսելու ու շենացնելու։ Այսօր բաժանում ենք, մի քանի օրից կդիտեք նոր մեղվաընտանիքների թռիչքը։ Սա պարզապես մեղվաբուծություն չէ, սա համառ աշխատանքի, բնության օրենքների ու նոր սիրո համադրություն է։ Յուրաքանչյուր փեթակ նոր հնարավորություն է ապրեցնելու մի փոքրիկ աշխարհ, ու մենք ամեն օր վկայությունն ենք դառնում այդ հրաշքին։